Այսինքն, եթե ծնողները ղեկավարության կողմն են, ասենք sense ասեմ Փաշինյանի կողմն են, ասում են դուք զոմբի եք, ձեր երեխեն լավն էր, բայց դուք վատն եք, կամ ասենք դուք ձեր երեխուն շուտ եք թաղել, հազար ու մի բան կարդացի։ Հակառակն էլ եմ տեսել, եթե ասենք ծնողները որոշը Փաշինյանին քննադատում են, սրանք ասում են դուք արժանի չեք, ասենք ձեր երեխեքին բանին։ Ժորժ ջան, բերեք sense բան ասեմ, եթե ինչ որ ծնող երեխա է կորցրել, բայց արդեն բացատրել եմ, սա մի անգամ էլ կրկնեմ, եթե երեխա է կորցրել, տատը թորա կորցրել, ծնողները երեխա են կորցրել, նրանք հոգեկան ծանր, շատ ծանր սիտուացիայի մեջ են, հասկանում եք, իրանք կարող անենց բաներ ասեն, անենց բաներ մտածեն, որ մեր համար դա լոգիկայի մեջ չի։ Ասենք կարող այդ մարդը, ես հիմա Հայաստան գամ փողոցում քայլեմ, ինչ որ մարդ մոտենա ինձ, ասի դու ես պատճառը, որ իմ երեխուն ազերբայջանցիները սպանել են, որ ես կի կապ չունեմ, բայց այդ մարդը ես ինչ ա, հետը կռի բան եմ, կամ ասեմ դու բոմժ ես, կամ ասեմ դու զոմբի ես, ասելու եմ մայրիկ ջան, ցավում եմ, որ սենսակներ ես, կամ հայրիկ ջան, շատ վատ ա, էլ բոլորս էլ մեղավոր ենք, ասենք հասկանում եմ, այդ մարդու սիտուացիայի մեջ մտնում եմ, այդ մարդիկ, որ երեխային կորցրել, երեխեքը կորած են, այդ մարդիկ ասենք լոգիկայի մեջ չեն շարժում, դա բնական ա, չի կարելի այդ մարդկանց վարկաբեկել, ուշուն տալ, կամ ասենք զոմբիներ, կամ պիցա ուտողներ, կամ ինչեր անվանել, ես խոսքս չի վերաբերվում այն ծնողներին, որ գնացեք եք էին անում բարում էին, դա մենք շատ լավ հասկանում ենք, որ դա լրիվ ուրիշ դինամիկա է այնտեղ, բայց այն մարդը, որ տխուրը ասենք տունը նստած լացում, ասենք ես երկու երեք շաբաթա երեխուն բերել են, ասում թաղեմ Փաշինյանին, թաղեմ ես մեկին, այն մեկին, պետք չի վարկաբեկել, հասկանում եք, այդ մարդը վիշտ ունի դրա համար ատենց, մենք հասկանալով բժշկի աշկերով պիտի նայենք ու լուր պիտի լինենք, ժորժ ջան, եթե ինչ-որ մեկը կա, որ իսկականից իրավունք ունի բոլորին քննադատելու, դա ծնողներն են, ծնողները, քույրերը, աղբերը, հիմա կապ չունի իրանք ոնց են քննադատում, ճիշտ ու սխալի հարց չի, բերենք այդ ծնողներին չվարկաբեկենք, հիմա միած սենց բան եմ տեսել, ու մի անգամ չի արդեն, մի քանի անգամ ա դա կատարվում, ծնողները, որոնք դուրս են գալիս փողոց ու ասում են այդ 17 պլյուսին, ասենք այդ մուզիկան ցածրացրեք, մի պարեք, վիշտի մեջ ենք բան, ասում են դուք զոմբիներ եք, դուք դավաճաններ եք, ձեր երեխեն ճիշտ ա զինվոր ա եղել, բայց դուք ձեր քայլով ձեր երեխու արածը պղծում եք, ժորժ ջան, չի կարելի այդպես վարվել, 17 պլյուսներ, ասել եմ ամեն ինչին գիշ չափ ու սահման կա, դուք դա սահմանները արդեն անցել եք շուտվանից, բայց այս բանը որ անում եք, դուք նրանց դրդում եք, որ նրանք արդեն են ամենա վերջի ամնաստոր բաները ձեր դիմաց անեն, հասկանում եք, այդ մարդիկ հոգեբարգման հոգեկան այդ դժվար սիտուացիայում դուք իրանց այդ ձևի, դե որ ասում եմ, մի հատ էլ հետևից քացով խփում եք, ընկել են գետին, մի հատ էլ գլխներին քացով խփում եք, բացատրել եմ, որ այս ճանապարհը, որ 17 պլյուսը բռնել ա, սենց որ գազ են տալի առաջ, վերջի աստանովկեն, վերջի կանգառը լինելու ա այն, որ ժողովուրդը ոտի ա կանգնելու ու ժողովուրդը գնալու ա սրանց սատկասնի, Նիկոլն էլ ընդեց գորալու ասի, ժորժ ջան, մի արեք, թավիշին վերջ կտամ, էլի չարեցի կտամ, ժորդ էլ չեն լսելու, գնալու են անեն, ես չեմ ուզում դա, մեկ ոչ մեկը չի ուզում, բայց դուք դրան եք տանում, այդ ծնողների, որ դու կտես բաներ եք ասում, այդ մարդը գժված է, այդի առավոտը չգիտի երբ ա քնում, մի շաբաթ մարդկա չի քնել, այդի որ ձեռը զենք ընկավ, գալու այդ Բաղրամյան մի 20 հոգու սատկացնի, հասկանում եք, հետո ասելու են տեսեք նիկոլականները ինչ են անում, արա մի արեք այդպես բաներ, այդ մարդկաց մի յանի մի հատ քիչ պրոբլեմների մեջ են, մի հատ էլ սակում եք բան եք անում, որ հա էլի դուք ընես լավ տղա եք, դուք ճիշտ եք, նրանք սխալ են, ծնողները, այդ ծնողները արդեն միանում են իրար, հասկանում եք, նրանք արդեն խումբ են կազմում ձեր դիմաց, զովածների, կորածների, գերիների ծնողները 17 պլյուսի դեմ
առանձին խումբը արդեն կազմ է, ոտիա գալից, դուս գալից ձերդ է, ու ինչ ասեմ, ասում է Փաշինյան, ես մուզիկան արի անջատ, իրանք չեն անում, թե չէ մենք ենք եթալու անենք, ու տենց է լինելու է, ասում եմ, այդ որ ասում եմ, չէ ժողովրդը գալու է, այդ ժողովրդի դեմով այդ հենց ծնողներն են քայլելու, գալու են ու սատկացնեն բոլորին, մուզիկա եք դնում, ուրախանում եք, բան եք անում, երկիրը ոնստաբիլ պահում եք, դրա իմաստը որն ար, այդ ծնողներին հանգիստ թող եք, գոնե այդ մասը հասկացեք, որ լավ, Փաշինյանին ասեք, Փաշինյանի կողմնակիցներին ասեք, բայց որ ասում եք զոհվածի ծնողը, գոնե այդ մասով մի ասեք, գոնե ասում եմ մուզիկան իշրա ասա ցավը տանեմ, ասա փորձենք, գոնե մի բան լավ բան ասեք, այդ մարդուն ճամփու դրենք թե թա, գազասենում գցում եք փողոցները, նրանք էլ գժված որտեղ նայում ես ձեզ քփուր են տալի, ասում են եթալու ենք սենց անենք, նենց անենք, ձեր համար կարող է հաճելի է, կամ դուք եք ուզում, մեր համար դա հաճելի չի, որպես հայ ազգի, ինձ համարում եմ հայ ազգի զավակ, ես նայում եմ այդ մարդկանց, նայում եմ իմ ազգին ու հեչ հաճելի չի, որ այդ մարդիկ գազազում են ձեր դիմաց, որ կարող այդ մարդիկ ելնեն ինչ-որ սպանություն լինի, բան լինի, ու տանելու են այդ մարդկանց դատեն իհարկե օրենքի շրջանակներում, չէ՞, ես այդ մարդկանց համար էլ չեմ ուզում, եթե ասենք ավտոմատը վերցնի, սաղ երկիրը գողացե զենքերը բերել լցրել է երկիր, որ սակը նայես մի հատ զենքը բախվացրած, զենքը վեկանելու է գալու է 20 օկու մորթի, տանելու են նստացնելու են այդ խեշ մարդուներ, նրանք էլ մահանալու են, ոչ մի պարագայում այդ լավան չի լինել, մի արեք այդպես բան, այդ Վազգեն Մանուկյանը, որոնց հայ կանգնած սաղին քսի է տալ, էլի մարդիկ ինձ հարցնում են, ասում են Վազգեն Մանուկյանը սաղ է, մենք էս 5 տարի է մենք մեզ այդ հարցն ենք տալի, սաղա թե սատկացա, ժորժան կներեք, չեմ կարող կարդամ, որովհետև ավտո եմ քշում, ձեր կոմենտները հետո կկարդամ, բայց հիմա չեմ կարող անդրադառնամ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ այդ առումով էս զինվորների երկու կողմին եմ խնդրում, ժորժան, նրանք որ ղեկավարության կողմն են, նիտրալ են, կամ ասենք ղեկավարության, դուք էլ նույնպես, եթե ինչ-որ ծնող կա Փաշինյանի քննադատում է, թեկուզ ինքը սխալ լինի ձեր կարծիքով, պրոբլեմ չկա, մի կծեք այդ մարդուն, մի նեղացրեք, թե ինքը իրեն որ ասում է իր ձևով, իր վիշտ է բան անի, հասկանում եք պարոն Փաշինյանը ինքը, որ այդպես ծնողներ գան ասեն դու մեղավոր ես, բան գլուխը կախկցիք ասի դու իրավունք ունես ինձ ասես, այդ մարդը տենց էլ ասեց, բերեք ասենք չնեղացնենք այդ մարդկանց, հոգեկան ծանր վիճակում են, ես չեմ ասում հոգեկան խանգարում, համարյա հոգեկան խանգարում ունեն այդ մարդը, նա ով որ երեխա ունի, նա կհասկանա ժորժան, եթե ծնողը երեխայի է գործում, աշխարհում դրանից վատ բան չկա, հասկանում եք, սա կյանքը ապրելա, մի հատ բան ունի, որ ցել ունի, որ գնա ասնի դրան, այդ երեխայի է, որ տանի մեծացնի, բան երեխուն մեծացնում է 18-15 տարեկան, ու մեր երեխան մեռնում է, սպանում են, էդի այդ մասը զերծ մնացեք, ձեր ծնողներին հանգիստ ուղեք, ժորժան, խնդրում եմ, 17 պլյուսներ, ձեր իսկ առողջության բանի համար եմ ասում, իսկ այդ մասը 17 պլյուսի մեջ, տեսեք նրանք, որ այդ ծնողների այդ կոնֆրոնտացիա են մանգալի ու կոնֆրոնտացիա են գտնում, դրանք այն ցածր մակարդակի խումբն ասենք, նրանք որ փողով բանով տարել են, կամ ասենք ինչ որ մի գժի ճարում են, սրում են, ուղարկում են, ընդա ասում են գնաք ծնողների հետ սենսարա, կամ ինքը չի հասկանում, այդ էլիտան, էլիտ հռնում է, նրանք չեն ասում ոչ մի բան, հասկանում եք, այդ էլիտան ասենք գիտեն ինչ ասեն, ինչ չասեն, ժերտվա տալու ժամանակ ժորժան, ոնց որ գալուստը չէ ասեց, ասեց ես ամեն օր էլ Բաղրամյանում եմ այդ ժողովրդի հետ, ասի դուք երբ եք եղել վերջին անգամ, ասես ոչ մի անգամ, եթե ժողովրդն է, ուրեմն ես էլ եմ ընդ, ըտենց էլ անելու են, եթե ընդ մորթուցի գնաց գալուս իրատունը սիրուն նստելու է տելևիզորով նայի, ասելու է ես ընդեղ եմ, դիմացեք, ու գալու են ձեզ, նրանք ձեզ ժերտվա են տալու, հասկանում եք, մի արեք ըտենց բան, մի դուրս եկեք ժողովրդի դեմ, մի դուրս եկեք այդ զովասների, կորասների, գերիների մանավատ, արա երեխեքը իր անդեղ են, ինքը չգիտի ինչ են անում իր երեխուն, թե լսաղ հետ կգա, չի գա, կանգնում ըտենց բաները կասում այդ մարդկանց, մի արեք, այդ մասը մի արեք, խնդրում եմ, մի արեք, չի կարելի, ոչ մի պարագայում, ոչ մեկին դա լավ բան չի բերի, ոչ ընդիմադիրներին, ոչ ղեկավարությանը, ոչ հայ ազգին, ոչ մեկին, այդ մասով զգուշ եք,
սպարապետի ծնունդն էր։ Այն ում չենք տեսը մի տարի եկան սաղ, ում չենք տեսը 10 տարի մեզ զարդան եկան սպարապետի ծնունդը նշելու։ Սպարապետի կողմնակիցները եկան, աղբերը, բանը, ընդդիմությունը իրա ժամանակ եկան, սպարապետի մարդը իրա սպանիչները, որ իրա սպանել են, սաղս էլ գիտենք ով է, դրանք էլ հելան ասին, «Ահ, այդ սպարապետը ինչ լավ մարդ էր», բան։ Սաղի մի սպարապետին սարքին հերոս, որ մարդիկ չասեն, ասենք ինչի բան չեն անում։ Հիմա էլ ասենք այդ կնիկ այդ գժանոցից փախածը պարզվում է, ասենք այդ ՀՀԿ-ից է գնացել ծաղի տա ջարդտում։ Արա դուք չեք որ սպանեք այդ մարդուն, սպանել եք, հիմա գնացել եք, յանի ինքը սուրբա, դուք էլ իրա բանն եք, սրբության գարանտիան եք կամ պաշտպանն եք, գժի տեղի դրես սաղին։ Սպարապետի անունի տակ ասենք այնքան բան տեսա, ով հելավ ասեց սպարապետը մերներ, լավներ, գենշտաբը ասեց, դատավորները ասին, ես իմով ասեց, Փաշինյանը ասեց, մի հատ Հայաստանը մի օգի չկար, որ ասեր, ասենք սպարապետը վատ էր, հասկացանք, սպարապետը լավն էր, ես ասել եմ, չէ, այդ մարդը մահացել է, հետ ենք նայում ինչ արա, իրա լավն ու վատը չափում ենք, լավ ավելի շատ արա, քան ստեմ վատ, դրա համար այդ մարդուն բոլորը հարգում են, բայց եթե մարդիկ լավ հիշեն, ես պատմությունը գիտեմ, ինքը որ հլը սաղ էր, լիքը մարդը կար, որ իրան չէր սիրում, բայց հիմա հասկացան, որ այդ մարդը ամերյա սուրբ է, բանակը սարքեց, երկիրը սարքեց, ուզում էր լրիվ երկիրը դսեր, սպանեցին։ Սպանողները ովքեր որ սպանել են, մի ասում են մեր սպարապետի բանին դավաճանները թող չգան, ծաղիկ չդնեն, գժի տեղեք դրե, արա։ Կամ են մարդիկ, որ ասում են սպարապետի աղբերը իրան դավաճանել է, իրա ում չունի գնա սպարապետի գերեզմանին, սպարապետի աղբորն էլ կսպանեին, որ մի հատ ձենաներ են ժամանակ, դիտի իղի մենք չենք հասկանում, սուսիկ պուսիկ մարդը գոյատևել է մի ձև, ասել է լավ, մի ձև, հիմա էդ իրա ձևն է, կուզեք, չուզեք, ատենց է, հիմա էլ մարդը եկել է, զգում է, որ ասենք հնարավոր է, այդ մարդասպաններին, իսկական մարդասպաններին, այդ մի հատ էդ դաշնակ փախած գժանոցից Վազգեն Մարուկյանի լարած սպանածը, դա սպանողը չէր, պլանավորողներին, հիմա այդ գծիկն էլ է բացվելու, ու կամաց կամաց բերելու են ցուստան, ասենք տեսնելու ենք ով է սպանողը, գիտենք ով է, մնում է ապացուցեն, կապացուցեն, որտեղ պատկան մարմինները երբ իրանց տեղն են լինում, դակտարանը, միլիցայությունը, ռազմագիտությունը, արդեն ամեն ինչ բացահայտվում է, չեն կարող արդեն թակում պահել։ Զզվելի երևույթներ, մեկը այն բանն է, չէ՞, որ ասում ուրիշ հերոսի անունն էլ չգիտես, երեք մեռան այդ խեր սպարապետի անունից, ում տեսանք սպարապետի բաններ, ընկերներ, մոտիկ, մագության ընկեր սա դուրս եկան։ Ժորժան, ընկերոջ ես այսօր տարա այրոպորտ, որ թռնի Հայաստան, հիմա ճամփինա, ցավոք սրտի վատ, առումով Հայաստան գնում, իրա օրոքորտ տղեն պատերազմի ժամանակ մահացել է, էլի տենց բեկորային զենքով կբանարած, նոր են գտել մարմին աճյունը ու գնաց, որ փողարկավորում է բան անի, մի փոքր ընկճված այսօր, բայց դե սպասելի էր, մենք սպասում էինք, որովհետև մի քանի ամիս չկար այդ մարդը, բայց ծանր է, հասկանում եք, 19 տարեկան երիտասարդ, այդ նույն ընտանիքից 3 հոգի եղել են բանակում, երիտասարդ երկուսը բարեբախտաբար հետ են եկել, մեկը տենց բանա մեծ դժբախտություն է էլի, այդ մարդու հետ ես որ խոսում եմ, հիմա ինքը գնալու է Հայաստան, ես իրան ասեցի, աղբերս կգնաս Հայաստան, խնդրում եմ մի խառնվի այդ քաղաքականությունով, բանով, հանգիստ գնա, բանարա, ասում այդ վինջան, ասում աղբերս գժվում եմ, ասում այս այս վիճակի մեջ, ես սաղ բանի մեջ նայում եմ ինչ է կատարվում, փողոց են փակում, մուզիկային, ասում այս որ գնամ, ընդ էս մատեսնեմ գժվելու եմ,
իր մի ինչ-որ մի տեղ հասկանում եմ, իր մեջ մտնում եմ, բայց որպես ընկեր ասում եմ, չէ, տես բան չանես, չգնաս այդ Բաղրամի անգամ, եսիմ մնա տունը, գնա հարազատներին, բայց հասկանում եք այդ մարդիկ, այդ ու այդ խավը, այդ մասան, այդ որ արդեն չի կարում տանի այդ կապիկությունները, այդ օրեցոր մեծանում է, օրեցոր մեծանում է, Facebook-ով նայում եմ, այդ լկտի լրատվականներից, այդ Միշիկի լրատվականներից ինչ-որ բան են գրել, գրել էին, որ մեծ մասամբ ժողովրդի ինչ-որ պրո Նիկոլ բանը, էլի, այդ բանով էին գրել, որ պրո ղեկավարությունը կողմ է, ղեկավարության ու տակը ինչ են գրում, չեն ասում, ով մենք չգիտեինք կամ բան, ով ասում են պարզվում է 80% հայերի զոմբի է, հա՞, ասենք իրանք լավ շատ լավ գիտեն, ընդունում են, որ ասենք այդ 80% իրանց չի սիրում, բացի նրանից ղեկավարության կողմնա, բայց գոնե հետևություն անեն, ասեն լավ, մեծամասնությունը դեղա, մեր կարծիքը փոխենք, կամ ասենք զենչանենք, կամ գնանք, ասում են զոմբի են 80%-ը, ասենք Հայաստանում երկու, եթե կցվի, օրինակ, 2 միլիոն մարդ ապրում, ասենք 1.6 միլիոն զոմբի է, իսկ են 400,000 մարդիկ, բայց ձեր ցավը տանեմ, այդ ինչ սուրբ եք դուք, այդ ինչ ոչ զոմբիներ եք դուք, այդ ինչ խելացի ինտելիգենտ վերնախավ եք դուք, գժանոց էլի, ժորդի մեծնը մեծամասնությունը հիվանդա զոմբի է, իսկ են փոքրամասնությունը, վայ, այդ 400,000-ը որ լինեին, այն 1.6-600,000-ը, որ երկրում չլնեին, գիտեիք այդ 400,000-ը ոնց էին մաքրու, մաքրու պայլու այդ երկիրը, հողերը հետ էին բերելու, գնալու էին, հասնեին Բաքու, Բաքվում Մայկատ ռուսիկով մտնելու էին այդ ջրերը լողանային, գժանոց, գժանոց, մեծամասնություն, ժողովրդավարություն, դրանք դեմ են, դրանք ասենք սովոր են, որ մի հոգի նստի, մի հատ ասես չտասնի գլխիներին, ասի սենց արեք տենց անեն, կամ ասի մի արեք, այդ չտասնողի գլխիներ Ռուսաստանից, Պուտին պապիկը մի հատ կտասնի գլխիներին, որ սրանք հասկանան ինչ պետք է անեն, մեծամասնությունը, ժորժը, մեծամասնությունը ժողովրդի ղեկավարության կողմին է, 17 պլյուսներ, ընդունեք դա, ընդունեք ու ձեր յուղով տապակվեք, ձեր ձևերը, այդ կապիկությունները, բանս թե արդեն չի անցնում, այդ դուք պիտի գիտեք, այդ որ ասում ես 80% ուրեմն պարզվում է զոմբի, այդ գիտես երբ պիտի մտածեիր, որ զոմբի կլինի ժողովուրդը, կամ այդ ձևի կլինի, այն թալանելու ժամանակ, մի քիչ քիչ թալանեիր, որ 80%-ը չլներ զոմբի, որ գոնե այդ 80-ի 40%-ինը թալանածիցդ հասներ, որ 40%-ն քո ասած զոմբիներ, մնացածը լինեին նեյտրալ, կամ ասենք բան չանեին, դրե 80%-ին թալանել եք, հիմա էլ ասում եք 80% ինչի է գնում Նիկոլին ձեն տալի, ո՞ն պետի ձեն տա, Նիկոլը ժողովրդից դուրս եկած մարդ է, Նիկոլի տղուն նայում ես, այն որ ասում է բոմջ, նայում եմ, ես ինքս ասում եմ այդ տղա, շալվարի ծակը, կոշի, հասարակ տղա, գնացեք կռվել է, ձեզնից լավ տղա է, ծաղը 17 պլյուսը հավաքես իրար վրա, Նիկոլի տղեն ավել լավ տղա է, մաքուր սիրտ, բան որ նայում ես քնձռոտ, մնդրոտ, շորերը, բան, ես ինքս կամաչեմ տնչորակնեմ, բայց մեջից որպես մարդ ձեզնից լավ մարդ է, ասում են 80%-ը զոմբի է Հայաստանը, արա ամոթը, արա, եթե երկրի 60%-ը ապրում է այդ տարածաշրջանում, այդ երկրի աշխատավարձի բանի այդ որ ասում է փողը, որ գալիս է աղքատության սահմանում կամ դրանից ցած էր, բա դուք ինչ եք սպասում, որ այդ աղքատները սենց ասեմ, գնային այդ հարուստներին, ասեն մեկ ուզում եք դուք մեզ ղեկավարեք, այդ այն ժամանակ պետք է մտածեիք, 10 տարի, 15 տարի առաջ, երբ թալանում էիք, գիտեիք ինչ է, միջև բան 2250-ի վտես թալանելու եք, հետո նոր կարող ժորդ միտինգ ելնեմ, հետևանքն է, ես ոնց ցանկացած պրոբլեմ, որ նայում եմ, որ հետ եմ գալիս, սկզբում կտեսնեմ, որ դա թալանի սկիզբն է, թալանն է դրա սկզբ, ու մոտ, մոտակա ժամանակ դա չի փոխվելու, որովհետև ժողովուրդը քանի ասենք անկախ են, աղկատ են, ասենք հավասարություն չկա երկրում, դատավորները ասենք են հարուստի լակոտին հանում են, աղկատինը տանում վրեն սարկում են միլիցիոներները,
Հələ հիմա մի քիչ քիչ է, բայց այն ձեր ժամանակ սարկում եք, տանում եք կողքում եք, մեկ հարուստի լակոտը մեկի սպանում էր, մի հատ անում եք տանում գլխի սարկում նստում եք 20 տարի։ Դու լասում եք մեզ չեն սիրում։ Բայց որ հիմա էլ ասես, ո՞վ է տես բանարը, ապացույց ունես, չունեք, չէ՞ ապացույց։ Այն Ալիևի բանն է կանում, ապա Ալիևն էլ է միջև օրս գորում, ասում է ես պատերազմը չեմ սկսել, այն է սկսել։ Դե արեք ապացույց եք։ Ժորժան, շատ վատ նորություններ եմ լսում տարբեր տեղերից, երեք նորից ծանոթներից մեկը նորից հուշեց, բայց արդեն մի քանի անգամ լսել եմ, որ մորգերում Հայաստանում, այս Սյունիքի մորգերի մասին էր կոնկրետ խոսքը, որ երիտասարդների դիակները գտել են արդեն երկար ժամանակ, ամիս, երկու ամիս, բայց պահում են այնտեղ, գիտեն ովքեր են, չեն ասում ով ծնողներին բանին, որ սիտուացիան սես պահեն, գրգռեն ղեկավարության դեմ, հետո ասում են ղեկավարությունը գործ չի անում։ Ես այս թեմայով չեմ ուզում երկար խոսամ, չեմ ուզում, որ նորից գրգռեն բան, բայց նորից է 17 պլյուսին, նորից նրանք, որ բռնագրավել են ինչ-որ քաղաքապետի պաշտոններ, ինչ-որ մարզպետի պաշտոններ, չեն ուզում հանգիստ ձևով սթրվեն տեղները, մի արեք այդպես բաներ, ժողովուրդը ձեր չի ներելու, մարդիկ մարդ երեխա են կորցրել, գոնե այդ մարմինը տվեք, դրել եք սառնարան, փակել եք, մարմինը տվեք, թե այդ մարդիկ հանգստանան, տանեն հողին, ազնեն, իմանա, որ իրանց երեխուն թաղել են, գոնե դրանով մխիթարվեն։ Հասկանում եք, այդ գծիկները բացվելու է ու շատ վատ բան առնելու ձեր հետ։ Նույնիսկ այդ չեմ ուզում, որ ձեր հետ լինի, որովհետև ինչ-որ միտեղ հայ ազգի ներկայացուցիչ եք, հլը թե ձեզ հայ ասելը տեղին ա տեղին չի, լիքը մարդ կա, որ իմ հետ կհակաճառի, որ ես ձեզ հայ ասեմ, ու ասեմ սենց բան, Ժորժան, սա վերջի բանն ա, որ ուզում եմ ասեմ, ուշադի լսեք ինչ եմ ասում, միջ օրս մենք մենակ էլիտային գիտեինք, անունով, նկարով, թե ով ինչ ա անում, բարձր աստիճաններին, այն պիցամիցա ուտողներին բանին մենք չգիտեինք, բայց երեկվանից ինչ-որ նոր դինամիկա է շարժվում, նորություն ա, ու դա կշարունակի, կմեծանա, ցածր աստիճան թալանչիները ու այդ թալանչիների պիցահակերները հիմա ցանկացած սադրանք որ անում են, ժողովուրդը ջոգել է ինչ պետք է անի, նկարում են կամ ման են գալի հետով, անուն ազգանուն նկարով պուբլիկացիա են անում համայնքին, հայ համայնքին, հայ ժողովրդին ներկայացնում են, թե այդ անասունը ինչ որ բան արել է, որ անասունի վարքագից է, թե նա ով է, անուն ազգանունով նկարով, այ օրինակը այդ գիժն էր, որ գնաց այդ սպարապետի Շիրիմի այդ ծաղիկները ջարդրտում են, այսօր նայում եմ անուն ազգանունով նկարով ՀՀԿ-ի այդ բանով, սա արդեն ազգնուցուց է, ժողովուրդը գիտեն դա ով է, ու նա արդեն մնաց պատմության գիրկը, դրան արդեն ներում չկա, միջև իր երեխեքը թողնելն էլ իմանալու են որպես անասուն, ու սա նոր մի հատ դինամիկա է, անուն ազգանուն, կտեսնեք շուտով շատերին ում բռնեցին արդեն այդ ձևով են անելու, այն որ ասում է հրապարակային են արդեն դրանց ճիպոտելու, նոր դինամիկան է, քանի օր այս գալածող օրը կտեսնեք, ով որ ասենք հակապետական է, այն բարձրներից չէ, նրանք արդեն մենք գիտենք ով, ցածրերից, այդ միջակերներից, արդեն անունով, ազգանունով, նկարով, ու դուք եք 17 պլյուս դրդ դրան, ժողովուրդը դա չի ուզում, ես դա իմ համար զզվելի երևույթ է, այդպես որ անձին այդպես բան անեն, բայց ես հասկանում եմ, թե ժողովուրդը ինչա դա անում, ուրիշ ճարնադի դա չի տեսնում, եթե ծնողները փողոցով վեթում են այդ զովվածների ու գալիս ես իրանց ասում ես դուք զոմբի եք, բան այդ ծնողը կամ պետք քարը վերստի խպի գլխին, թե չի ուզում անի, չեն թողում, նկարում ա, կես գցում ա ինտերնետ, ասում ա էսի ճեսի եզը անասուն ա, սենց էսի հիշեք ես ովը, ու դա ա լինելու դինամիկան ցավոք սրտի ձեր պատճառով, ձեր այդ քայլերով, հաջորդ քայլն էլ ասեմ ինչ ա լինելու, Ժորժան,
ես մի քանի ժամանակ սենց ա լինելու նկար անուն ազգանուն։ Եթե ես չամփեն սրանք շարունակեն, հաջորդ քայլը լինելու է անուն ազգանուն հասցե։ Դա հասկանում եք ինչա նշանակում, որ ամեն մարդ իմանալու է թե ինչ որ ապուշ անասուն որտեղ է ապրում։ Ու դա շատ վատ բան է, ես դա կարծում եմ որպես շատ վատ բան հայ ազգի համար, որովհետև այդ ասացի չէ գժված ծնողները, որ ասենք վիճակը շատ վատ է, ինքը վատ ազգում, որ արդեն ուզենա արդեն մեկին սպանի, հասել կա, ձեզ մարա գալու, հասել ճարի ու գալու է ձերտում։ Սա Վազգեն Մանուկյանի երազած Հայաստանն է, լասրան է տանում, այդ կոչերը, որ անում է, ասում է գնացեք ես արեք, բռնեք, բռնել, սպանել, բան այդ բաներով, հրապարակում դնում եք այդ երկու հոգու ասենք գնդակը արում եք, յանի Փաշինյանը կնա սպանեցիք, բեմադրություն եք անում, չեք հասկանում, որ դրան է տանում, անուն ազգանուն հասցեին դրան գնելու ու իմանալու են, որ մեկը գժված ինտերնետը բացելու ասենք Պողոսը, ասենք երեկվա գիժետ կնիկը, նայում են տենա որտե ապրում, մեթալու են իրաց տուն, ու էդի շատ վատ է այդ մարդու համար ու ավելի շատ վատ է մեր հայ ազգի մոլորակի համար, որտեվ ընդ կարող երեխա լինի, կարող մեծ մարդ լինի, բայց այդ գժված մարդ ոչի նայելու, գնալու է գրստի, հասկացեք, դե արա թարգը տվեք, արա այս կապիկությունների թարգը տվեք, այս եթերս մի քիչ երկար է տևում, որովհետև ես արդեն վտանգ եմ զգում, ոչ թե այն վտանգը, որ միշտ կար, այսի next level-ը արդեն մի հատ ուրիշ մակարդակի վրա է դա գնում, դուք տանում եք արդեն բախումների ու մորթոցու, ընդդեմ այդ ուրիշ ձև չկա, ես չեմ ուզում իմ երկրում այդպես բան լինի, ես չեմ ուզում որ իմ երկրում սպանություն լինի, մասալ ժողովուրդ իրար դեմ կանգնեն, բան անեն, բայց դուք դրան եք տանում, ես հիմա չգիտեմ ասենք սրանց հետ ոնց խոսաս, ոնց բացատրես, ինչ անես, ես հույսով եմ ես ապա մոնտաժում է 17 պլուսի, որը արդեն սկսվել է այդ փորձը, նախկին եթերում արդեն ասել են, որ Փաշինյանը փորձում է դա անի, սրանց ապա մոնտաժի, առանձնացնի, ասեցի Մարուկյանը այդ աղվեսն է, ձեր ասած շակալն է, շատ խելացի մարդ է, հասկանում եք կռիզ մարդ է, այդ պոլիտիկայի մեջ դա լավ բան է, որովհետև կռիզ պետք է լինես, դա է դինամիկա պոլիտիկայի, ու Ծառուկյան Գագոն, որը իր ձևով իր շուստրություն ունի, բայց ասենք լավ մարդ է, էլի, բարգավաճ մարդ է, գիտենք, մախով, մախին տվով, հիմա այս երկուսից տեսա, ոնց որ ասել էի, ոնց որ սպասում էի, Մարուկյանին կանչեց խոսած, Մարուկյանն էլ բացատրեց, ասեց այո, մենք կխոսանք, բայց դու մի հատ Գագոյի հետ խոսա, հետո ես Գագոյի հետ խոսամ, հետո նորից հետ մի գա, դեն իրա աղվես ձևով բանը, Գագոնը տես չի խոսալու, Գագոնը նստելու է Փաշինյանի հետ, այդ շախմատ չի խաղում Գագոն, դա Մարուկյանն է Փաշինյանի հետ խաղում, Գագոնը նստելու է քննարկեն, կարող է տակով էլ ինչ-որ վստահ եմ կանեն, ինչ-որ բան, Փաշինյանը կասի եթե սենց անես, ես սենց կանեմ, քեզ ասենք չենք նեղացնի, դու մեզ մի նեղացրա, ինչ-որ կոմպրոմիս, եթե Ծառուկյանը համաձայնվեց Էդմոնդը շուտ դրանից հետո մի հատ Ծառուկյանի հետ կխոսա ու ինքը կգա կասի գիտեք ինչ կա, մենք համաձայն ենք, միջև Ծառուկյանի ասել է, որ յանի ինքն է, էլի սաղի առաջատարը բանը, ասենք աղվես մարդ, նա գիտի ինչ ա, փորձա 17 պլյուսին ապա մոնտաժվելու, եթե ասենք Ծառուկյանը, Էդմոնը այդքան չէ, Ծառուկյանը եթե առանձնացավ, դա եթե միացա Փաշինյանի ստեկուս նիտրալ, դա արդեն միացում է նշան, դա արդեն լրիվ ուրիշ խաղ է լինելու, դա լրիվ ուրիշ դինամիկա է բերում, արդեն ես 17 պլյուսը դառնա 16-15 պլյուս ու շատ շուտ նրանք կթուլանան, ու դա լավ է երկրի համար, ընտրություններ կլինեն մայիս, հունիս, կարող է հուլիսել ես կորոնայի առումով ու արդեն դրանից հետո, որ մի անգամ էլ ընտրություն եղա, մենք բոլորս գիտեն 75-80% Փաշինյանի կընտրի, այդ հարցերը կլուծեն,
այդ 17 պլյուսները ավելի փոքր փոքր կլինեն ու դա արդեն 2-3 պլյուս կլինեն այդ հին թալանչիները ՀՀԿ դաշնակ նրանք մտադրություն չունեն գնալ որովհետև եթե գնան նրանք գիտեն նրանց բռնելու են սաղին բռնագրավելու են գույքը բան դրանք իրանց ունեցվածքի կռիվն են անում դա էլ տենց հիմա միած սենց բան էլ ասեմ ժորջ ջան սրանով կեզրափակ եմ մի քիչ երկար է տևում չեմ ուզում ձեզ հոգնեցնեմ մտքերս որ ասում եմ խորություն կա որոշների մեջ այս մեկը դրանցից մեկն է տեսեք Պուտինի պարագայում Ռուսաստանը բացատրել է մեծ խաղացողը մենք չենք կարող առանց Ռուսաստանի ռուսաստանի գերթռնելն էլ մերը չի ուսինքն մենք մի հատ պոզիցիա պիտի բռնենք որ հային ձեռնտու լինի Վատագույններից լավագույնը, սենց ասեմ։ Պուտինը ներկադրությամբ հականիկոլական չի, հասկանում եք։ Պուտինը ուզում է, որ Նիկոլը մնա, բայց դա պատճառ ունի։ Միչե պատերազմը, նա Նիկոլի դեմ էր, ԶԼՄ-ները Ռուսաստանում, բոլորը աշխատում են դիմաց, Քոչարյանը մի կողմից Սարգսյանը մի կողմից Ռուսաստանի զակազով բանով ամենի ճարմեն է պատերազմից հետո երբ այս հայտարարությունը ստորագրվեց մի կողմից Փաշինյանը թռավ Պուտինի գիրկը որովհետև ճար չուներ եւ ասում ազգովի տարանքցիկ գելի բերան բայց հիմա ասես մի հատ բան կա ինչի համար է Պուտինը պահում Փաշինյանին Պուտինը գիտի եթե Փաշինյանը չեղավ ժողովուրդը չի թույլատրելու որ հները հետ գան դա չլնող բանա, չի լինելու, մորթոցի է լինելու, իսկ մորթոցի Ռուսին պետք չի հիմա Հայաստանում, ստաբիլ է ուզում պահի, որովհետև ինքը լիքը պրոբլեմ ունի արդեն տարբեր տեղեր, Ամերիկան նորից զարթնել է, Փաշինյանին պահում է, որովհետև եթե Փաշինյանը հանեց կամ դուրս եկա Փաշինյան մի բան եղավ, հները հետ չեն գալու, ով է հետ գալու, Փաշինյանից ավելի հայամետ մարդիկ, կա չէ տենց խոմ, որ ասում է Ռուսաստանը մեր թշնամին է, Ռուսաստանն ամեն ինչ վատություն արեբար դրա գալու են ուժի ու արդեն դե որ ասում է էքստրեմալ բաներ պետք է Ռուսաստանը անի որը նա չի ուզում դեռ նա ձեր չի տա ոչ մի պարագա այ դրա համար Պուտինը հիմա երկու ձեռքով գրկել է Փաշինյանին հավատացեք Քոչարյանից էլ ավելի շատ հիմա ուզում է որ Փաշինյանը մնա աթոռին ու գալացող ժամանակ այդպես էլ կլինի Ու բարեբախտաբար Փաշինյանը դա շատ լավ հասկանում է այդ վերլուծությունը մեր դիվանագետները որը խորհուրդ են տալիս Փաշինյանին նրանք շատ լավ հասկանում են թե ինչա կատարվում դրանից այդ սիտուացիայից դուրս գալով ու շահարկելով ու ինչ որ միտեղ էլ Եվրոպայի հետ Ամերիկայի հետ ինչ որ մակարդակի աշխատելով նրանք այն երաշխիքն են ստեղծում որ եթե ներսում պրոբլեմներ չլինեն, Հայաստանը զարգացման փուլ անցնի, հաջորդ փուլ։ Հասկանում եք, հիմա այս ներսի պրոբլեմները մի հատ պիտի որ ասում ուլադի տանենք ու անցնենք հաջորդ փուլ։ Մեր ներսի պրոբլեմներն էլ են տարբեր կողմերից ուղղորդվում, Ժորջ ջան։ Հասկանում եք, այդքան հեշտ չի։ Սենց ասեմ, կարճ ասեմ, Արմեն Սարգսյան, Անգլիա։ Դաշնակ, Եվրոպա, Ամերիկա, Քոչարյան, Սերժիկ, Ռուսաստան, հասկանում եք, քանի երկիր, քանի մեծ ձերժավա, քանի բան ասենք այդպես խաղացողներ ունեն ու խաղում են Հայաստանում, հեշտ բան չկա, բարդ է, ես չեմ ուզում շատ բարդացնեմ, ես ուղղակի ասում եմ, ես դիվանագետ չեմ, կամ պոլիտոլոգ չեմ, ես ուղղակի մտքերս եմ, ասում լոգիկայով, ասենք եթե շարունակում եմ, ինչ-որ ճանապարհ տեսնում եմ ինչա կատարվում։ Հնեց որ Փաշինյանի առումով հանգիստ եմ, որ ասում եմ հանգիստ եղեք, այդ մարդը մնալու է, և Ֆրանսիան, և Ամերիկան, և Ռուսաստանը հիմա ուզում են, որ այդ մարդը մնա։ Ու տենց էլ կեղնի, բան չի փոխվի։ Բայց ներսում մենք մեր հարցերը պետք է լուծենք, այս ներսի, այս խառնաշփոթը, այս կապիկությունները, ներսի փտածը խանգարում է երկրի զարգացման հաջորդ քայլին հաջորդ աստիճանին որ բարձրանանք դա խանգարում է ժամանակը որը մենք չունենք սրանք վատնում են ու միակ պատճառը իրաց փողերի փրկությունն է Ժորջ ջան շատի քչի համար ինձ կներեք
եթե ինչ-որ բան կար, ուզում եք լսեիք, այսօր չասեցի, նորից կներեք, խնդրում եմ ինձ գրեք, ես կնայեմ, եթե թեմաներ կա, որ ուզում եք դրա վերաբերյալ խոսամ, կխոսամ, մնացեք բարով, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ իմ հայ ազգ, Հայաստանի ապագան պայծառա լինելու, հայ է Հայաստանի, ապրելու է լավ և շատ բարեկեց կյանքով, երբ ես ասում եմ լավ, չի նշանակով, որ նրանք 100-5000 ամիսը դոլար փող են ստանում, դրա մասին չի խոսքը, նրանք ապրելու են մի երկրում, որ երկրում օրենք կա, բոլորը հավասար են, որտեղ ցիվիլիզացիա կա, որտեղ նույնիսկ կենդանիները, կենդանիների համար այդ երկրում ապրելը հաճելի է, դա է իմ երազած Հայաստանը, մենք միասին դա անելու ենք ժողովուրդ ջան, ես ձեզ ցավը տամ, չնեղվեք, լավ է լինելու, մնաք բարով, Աստված ձեր հետ.